Երևանի այցեքարտը դարձած ցայտ աղբյուրները Facebook-յան հայտնի բլոգեր Das Daily-ին նման գրեթե բոլոր զբոսաշրջիկներին են զարմացնում ու հիացնում։ Да, спасение просто для нас. Ուղակի փրկություն է մեզ համար, մենք սովոր չենք այսպիսի շոքի։ Հենց տեսնում ենք, անպայման խմում ենք, բոլոր ցայտ աղբյուրներից արդեն խմել ենք։ Սա ամենահամեղ ջուրն է, չգիտեմ ինչու, մեզ այդպես է թվում, սառն է, համեղ ու անվճար։ Ոչ մի այլ երկրում նման բան չենք տեսել, Մոսկվայում էլ չկա, իսկ այստեղ նույնիսկ բակերում կան։ Շատ եմ սիրում էդ Երևանի մեջ, շատ շոկա լոսի մեջ և ջուր չկա, կարող եք գնաք ռեստորանում և հարցնեք ջուրի համար, բայց բաժակ քեզի կտան, ես շատ եմ սիրում։ Եթե ծարավում են մարդիկ, ինչ են անում։ Շիշ պետք է բերես քո հետ։ Ես Լոնդոնից եմ, կարծում եմ շատ գեղեցիկ է, որ շատ տեղերում այս աղբյուրներից կա, ջուրը շատ լավն է, Երևանում շոգ է, իսկ այս աղբյուրներն ուղղակի փրկություն են։ Հայաստանի Հանրապետությունը խմելու ջրի լրջագույն պաշար ունի, որի արժեքը հաճախ չենք գիտակցում։ Մոտավորապես 8 վայրկյան պահանջվեց կես լիտրանոց այս շիշը ցայտ աղբյուրից լցնելու համար։ Սա նշանակում է, որ մեկ ժամում շուրջ 240 լիտր ջուր է հոսում և կորչում, մեկ ամսում շուրջ 5,500։ Սա մոտավորապես հենց այնքան է, որքան մեկ ամսում սպառում է 2 հոգանոց ընտանիքը։ Երևանում մոտ 3000 ցայտ աղբյուր կա, ստացվում է միայն մայրաքաղաքի ցայտ աղբյուրներից մեկ օրում աննպատակ հոսում է նվազագույնը մոտ 70,000 լիտր ջուր։ Ամբողջ հանրապետությունում հաշվառված ցայտ աղբյուրների տիպը մոտ 6,500-ի է հասնում։ Ջուրը մատակարարում է ֆրանսիական Veolia ջուրընկերությունը, բայց ջրի կորստին չի հետևում։ Veolia ջուրընկերությունը պատասխանատվություն է կրում միայն մեր հանրապետությունում գործող ցայտ աղբյուրներին կանոնավոր ջուր մատակարարելու համար վարձակալության պայմանագրի պահանջներից մեկն այն է, որ մենք անվճար ջուր մատակարենք ցայտ աղբյուրներին, ինչը և կատարում ենք 11.5 մոտավորապես միլիոն խորանարդ մետր տարեկան կտրվածքով, իսկ մնացած արդեն տերը պետք է որոշի, կարող է արդյոք նա փական տեղ ադրել թե ոչ, ցանկանում է թե ոչ, դրանք արդեն մեր խնդիրը չեն։ Veolia ջուրընկերությունը տարիներ առաջ նաև պիլոտային ծրագիր իրականացրեց, մայրաքաղաքի մի քանի տասնյակ ցայտ աղբյուրների վրա փական տեղադրելով։ Ծրագիրը, սակայն, հետագայում չշարունակվեց, մինչդեռ փականը շուրջ 10 անգամ նվազեցնում է ջրի կորուստը, ասում են ջրաբան Քնարի Քովանիսյանը։ Ջրի կորուստը շատ մեծ է, այդտեղից ես կարող եմ ասել մի 80%-ը կորչում է։ Փականներ ավելի շատ տեղ ունենք, 250 ցայտ աղբյուր ունենք փականներով, դրանք մասնավոր ոչ թե պետության կողմից, այլ մասնավոր մենա հարուստ ռեսուրսը։ Ժամանակին Արաբական Էմիրատներից եկել էին մեր ազգային ժողովում բանակցություններ էին վարում, թե ինչ գումար է պետք, մենակ թե տվեք ձեր ջրից։ Ջուրը առաջի անգամ այդ նախադասությունը հնչեց 95 թվականին, ես Պարսկաստանում, Թեհրանում միջազգային կոնֆերանս էր դրենաժային համակարգերի մասին։ Եվ այդտեղ հնչեց այդ խոսքը, որ ջուրը ոսկուց թանկ է լինելու, և մեկ էլ մյուսը հաջորդ պատերազմը կլինի ջրի համար։ Մինչ ջրի պաշարով հարուստ Հայաստանում վատնում են ջուրը, աշխարհում վաղուց ջուրը խնայելու տարատեսակ մեթոդներ են կիրառվում։ Հայաստանում էլ կարող են, բայց չեն անում, ընդգծում է ջրաբանը։ Մեզ համար դա մեծ է, և շատ խելացի կլիներ, որ մենք կրկնակի երկրորդ անգամ կարողանայինք օգտագործել այդ ջուրը։ Կարելի է մաքրել անգամ այդ ջուրը, այդքան շատ աղտոտված չի, չէ՞, խմելու ջուրը։ Եթե մենք ունենանք հնարավորություն հավաքել այդ ջուրը և մի փոքր կայան կառուցել, կենսաբանական կայան ջուրը մաքրելու համար, կարող էինք նորից օգտագործել դա, օգտագործել տարբեր նպատակներով, ողոքման համար, քաղաքային տնտեսությունը կարող է օգտագործել, օրինակ փողոցները լվանալու համար։ Կայան կառուցելու ծրագրեր չկան, բայց ջրի կորուստը կանխելու ուղղությամբ քայլեր արվում են, ասում է շրջակա միջավայրի փոխնախարար Գայանե Գաբրիելյանը։ Ոչ, ցայտ աղբյուրները չենք փակելու, տարանջատել ենք մշակութային ցայտ աղբյուրներ, հիշողության կոթողներ, հատկապես վերջի ժամանակաշրջանում կտրուկ աճել է ցայտ աղբյուրների քանակը և կառավարությունը չի պատրաստվում դրանք արգելել կամ որևէ կարգով փակել։ Այլ բան է, որ օրինակ եթե մի շենքի բակում կա և դրանք բոլորը գույքագրված կան 5 ցայտ աղբյուր, ապա մեկը կմնա 24 ժամյա ռեժիմով, մյուսերի վրա փական պետք է տեղադրվի։ Դրա համար հիմա մենք ֆինանսական միջոցներ ենք փորձում ներգրավել թե պետբյուջեի միջոցով, թե Veolia ջրի հետ համատեղ
այս քննարկումները իրականացվում են, եւ թե քաղաքապետարանը արդեն պիլոտային ծրագրեր է արել, եթե դուք նկատեք քաղաքում կան որոշ տեղեր փականներ, դրանք այդ դրաշրջանակներում են։ Ցայտ աղբյուրների վրա փականների տեղադրումը քաղաքացիների կողմից միանշանակ չի ընդունվում։ Ոմանք դժգոհում են, որ ջուրը սառնությունը կորցնում է։ Փականներին դեմ քաղաքացիներն էլ ըստ երևույթին ապամոնտաժում ու վնասում են դրանք։ Այդպիսի բազմաթիվ դեպքեր են գրանցվել, փականների 40%-ն արդեն չկան, վնասվել կամ ապամոնտաժվել են քաղաքացիների կողմից։